Քրդական դանվորական կուսակցության եւ այլահաբեկչական տարերին չեզոքացնելու, թուրք ժողովրդին պաշտպանելու, սահմանային անվտանգությունը ապահովելու եւ անվտանգության ուժերի դեմ ահաբեկչական հարձակումները վերացնելու պատրվակով Թուրքիայի պաշտպանության նախարարությունը հյուսիսային Իրաքի որոշ շրջաններում մեկնարկել է ճանկ եւ կողպեկ օպերացիաները։ Ինչպես նշված է տարածած հայտարարության մեջ, Թուրքիայի ռազմաօդային ուժերը հաջողությամբ գրոհել են զինյալների ապաստարանները, բունկերները, թունելները, զինամթերքի պահեսները եւ շտաբները։ Որ հյուսիսային Իրաքում նմանատիպ գործողություններ էլ իրականացվել են, ոչ միայն հյուսիսային Իրաքում, այլ նաև Սիրիայում եւ այլն եւ այլն, եւ կարող ենք ասել, որ թուրքական կողմը վճռական է տրամադրված պայքարելու բոլոր այն կետերի դեմ, որտեղ կան քրդական բանվորական կուսակցության զինյալներ, կարևոր հենց այնտեղից է սնվում Թուրքիայում ահաբեկչական գործողություններ իրականացնող քրդական բանվորական կուսակցությունը։ Բաղդադը դատապարտել է թուրք զինվորականների գործողությունները, դրանք համարելով Իրաքի ինքնիշխանության խախտում։ Մինչդեռ թուրքագետ Մուշե Խուդավերդյանի խոսքով Անկարան չի խուսափում այլ երկրների տարածքում նման գործողություններ իրականացնելուց, մեջբերելով ՄԱԿ-ի կանոնադրության 51-րդ հոդվածը ինքնապաշտպանության վերաբերյալ։ Սա թուրք-քրդական շարունակվող լարվածության հերթական դրսևորումներից է։ Կարծում եմ, որ ինչքան որ կան քրդեր, ովքեր մտածում են Թուրքիայի տարածքներում ստեղծել իրենց համար առանձին պետություն, այս լարվածությունը շարունակվում է, սակայն այստեղ մի նկատառում էլ կարող ենք անել, որ այս լարվածությունը չի կարող անվերջ շարունակվել, քանզի հատկապես Թուրքիայի համար արժենում են կորուստներ, մարդկային կորուստներ եւ այլն եւ այլն, եւ կարող ենք ասել, որ մի օր Թուրքիան իսկապես կարող է շատ հանգիստ վճռել իսկապես անցնել վճռական ռազմական գործողությունների, քանի որ նման լարվածությունը արդեն տարիներ շարունակ կա եւ դա Թուրքիայի ազգային անվտանգության համար բավական լուրջ խնդիր է։ Թուրքագետը նշում է, ժամանակը ցույց է տալիս, որ քրդական աշխատավորական կուսակցության կետերը ոչնչացնելը բավարար չէ, քանի որ դրանք ժամանակի ընթացքում վերականգնվում են, համալրվում նոր զինյալներով։ Չի բացառվում, որ մինչ այժմ կատարվող գործողությունները մի օր վերածվեն ռազմական ավելի մեծածավալ բախումների, ընդհուպ մինչև այդ կուսակցության վերացման։ Տարիներ շարունակ քրդական գործոնը հիմնականում շահարկվել է Ռուսաստանի կողմից, քանզի քրդական գործոնը ակտիվացնելով ռուսները հատկապես փորձում են Թուրքիայի վրա ճնշումներ գործադրել եւ այդ առումով նմանատիպ խնդիրներ ստեղծելով 90-ականներից այդ պրոցեսը գալիս է։ Ռուսական հատուկ ծառայությունները իրենց աջակցում են քրդական կառույցների ստեղծմանը եւ այլն եւ այլն։ Այսինքն սա նաև ինչ-որտեղ ռուս-թուրքական պայքար կարելի է համարել։ Իհարկե։ Ներկայումս Թուրքիայի իշխանությունները նաև արևմուտքին են մեղադրում քրդերին աջակցելու, մասնավորապես զենք տրամադրելու համար։ Նախկինում արևմուտքը քրդերին զենք էր տալիս, հետագայում վերադարձնելու պայմանով։ Հիմա օրինակ թուրքական իշխանությունը նշում են, որ ժամանակն է, որպեսզի հետ վերցնեն քրդերից այն զենքերը, որոնք տարվել են քրդերին, եւ կարծում եմ, որ այս պրոցեսը, այս պայքարը դեռևս ընթանալու է մինչեւ պայքարի վճռական փուլ։ Պաստորեն Իրեն աշխարհի խաղաղության պայքարի առաջամարտիկ հրճակած Թուրքիան այս գործողություններով հերթական անգամ նոր պատերազմական օջախ է ստեղծում առանց այն էլ պայթյունավտանգ տարածաշրջանում։